Ողջույններ։ Այսօր Գալստյան Family-ն նորից հանգստանում է բնության գրկում։ Քանի որ մեր շրջապատում բոլորը գիտեն, որ մենք շատ ենք սիրում հանգստանալ բնության գրկում, մեզ խորհուրդ են տվել այս հրաշալի վայրը, որը գտնվում է Արագածոտն մարզում։ Եվ ինչպես տեսնում եք, մենք ուղևորվել ենք մի նոր վայր բացահայտելու։ Այստեղ դեռ մենք պետք է ձուկ որսանք, բայց ձուկ որսալու պահերը կտեղադրեմ հաջորդ վիդեոյում։ Մեր գնացած օրը քամին շատ ուժգին էր, բայց մենք չհանձնվեցինք և մինչև վերջ պայքարեցինք վրանը բացելու համար։ Այստեղ կարող եք տեսնել ինձ, թե ես ինչպես եմ գիթառ նվագում։ Այստեղ շարունակվում են մեր տանջալից աշխատանքները, փորձում ենք ևս մեկ անգամ, և ահա, մեր վրանը պատրաստ է։ Մեր ճամփորդությունների ընթացքում այս վրանը մեզ շատ է փրկել, քանի որ եղել են անձրևներ, իսկ նա մեզ պահել է այդ անձրևներից։ Իսկ հիմա համեղ սնվելու ժամանակն է։ Մենք պատրաստելու ենք գառան մսով խաշլամա։ Ուժգին քամին մեզ ընդհանրապես չխանգարեց, մեր աղոթքները տեղ հասավ և մեր օրը էլ ավելի լավը դարձավ։ Իսկ այստեղ արդեն ես օգնում եմ իմ մայրիկին։ Ես սիրում եմ պատրաստել, բայց երբ հավես եմ ունենում։ Կարող եք մեկնաբանություններում գրել, դուք սիրում եք պատրաստել, թե ոչ։ Դե ինչ, ձեզ բարի դիտում, իսկ մեզ բարի ախորժակ։